այդ տեսակի խաղաց ենք ստանում կարմիր 4, կիսակապծր, կիսաչոր, մեկ էլ վարդագույն գինիները։ Գինիները հիմնականում միջև 5 տարի պահում են կաղնե տակառներում, ընդեղ ունենք նաև արդեն 2017 թվականից սկսել ենք նաև կարասի մեջ պահել, կարասները իրանք հին են, բայց գինին մեջին նոր է, էլի, հետո 2005 տարի հետո արդեն շշալցվում է ու այսինքն կարասների մեջ 5 տարի դուք պահում եք։ Կարասների մեջ հիմա արդեն շշալցնում ենք, 2 տարվա հանեցման ունենք։ Կարասների մեջ, կարասների մեջ հանեց։ Իսկ այս բուտերի մեջը, բուտերի մեջ միջև 5 տարի, 5 տարվա ընթացքում ենք շշալցնում ծամ, հետո որոշում ենք ավելի հնացնենք, արդեն շշերի մեջ շշալցվում է ու մենք տեսնում արդեն։ Այսինքն ամեն 7-8 տարին մեկ էլ տակար ամբողջությամբ քանդվում է, մի շերտ հանվում է, նորից հավաքվում, որովհետև արդեն փայտը այդ հատվածը կոնկրետ արդեն ինքն իր կենսունակությունը կորցնում է։ Գինները պահում բանի իրան լրիվ դատարկ ժամանակ ուզում են շշալցնել։ Գինի լցվում, այո, եւ դատարկվում է վերևից սովորական տակարից, վերևից փոքր անց։ Իրականին առաջ կարաս, օրինակ 1906 թվականի է, իրանք բանը 5 կարասներ են, հավաքել են Հայաստանի տարբեր շրջաններից։ Հայաստանում բանը գինին սկսել են տակառների մեջ պահել 20-րդ դարի սկզբներից սկսած։ Այսի հայկական ավանդական տարբերակն է, գինի ստացել են կարասի մեջ, պահել են կարասի մեջ։ Այդքի չկա ճիշտ։ Կարասները իրանք մոտավորապես 700 լիտրից սկսած մինչև տոննա 100 լիտրանոց կարասներ են, իրանց բոյը մոտավորապես այսքանն է, հիմնական հատվածը գտնվում է գետի տակ ու իրանց մեջ ավելի հեշտ է գինի պահելը, քան տակառի մեջ, իր այդ համարյա գործ չկա անելու, գինի լցվում է, վերևից փակվում է պարաֆինով։ Տակառները իրանք միշտ պետք է լիքը լինեն, իրանց մեջ մոտավորապես այս 300 լիտրանոց, 400 լիտրանոց տակառներ են, տարվա ընթացքում իրանց պակասում է մոտավորապես 200-ից 300 գրամի կարգի բանում, գոլորշյանում է գինին, փայտը ինքը քաշում է իր մեջ, կամ գոլորշյանում է իր մեջ։ Պակաս գինին ավելացվում է այդ տարվա գինին 300 գրամ ամեն տարի, ասենք եթե պետք է ավելացվի, ավելացվում է, եթե տակառ օրինակ կեսն են օգտագործել, իրան պետք է ասենք որ դες կեսը մնա, շշալցնելու կարիք պրոստը չկա, իրա մեջ վառում են ծծմբական ծուխ են վառում կախոս մեջ։ Ի տարբերություն կոնյակի սպիրտի գինին լցնում են 3 ամիս պահում են տակառի մեջ, իդեպ բաղադրամետրը 3-ից 6 ամսվա ընթացքում ստանում է։ Այս տակառները, որ ընդեղ տեսակ է, մեծերը, մեր տակառները ասեցի արդեն 90-ականներին Հայաստանի այն հին սովետական կոնյակի գինու գործարաններից են առել, այս փոքրները որ դնում են, դրանք արդեն տեղական արտադրանք է, դրանք չի են սովետի ժամանակ որտեղի խաղինա կոնկրետ օգտագործվել դրանց արտադրության մեջ, այս տակառները կոնկրետ արտադրված են Արցախի կարմով ասարքած ու մենք առնում ենք Վենի քաղաքից, իրանք շատ որակյալ է, աշխարհով մեկ հայտնի բանա Արցախի կարմինը, աշխարհով մեկ հայտնի է, այս կարողը։ Այսինքն ժամանակի, սովետի ժամանակ դիտահետազոտական ուսումնասիրություն են արել, թե որ տարածաշրջանի կաղնի կարա ավելի լավ ազդեցություն ունենա սպիրտի գինու վրա, եւ պարզվել է, որ Ղարաբաղի եւ եկեք մոտի կարելյան Տիգրանյանա ձոտը մարտի կարամատը զգան, մեկեք կատարի ձոտը քաշեք, ժամանակին շշերով իրանք դրել են հնեցման։ Այնից քանի տարի մնա գինին դառնալու այդքան տարեկան 10-20-100, իսկ կոնյակը եթե շշալցվեց 10 տարեկանով, վերջ, ինքը 100 տարի մնա, ինքը 10 տարեկանով դա շշի մեջ, վերջ։ Իսկ գինին ի տարբերություն կոնյակի ինքը ամեն տարի հնանում է շշի մեջ։ Հա, Տիգրան ջան, հա։ Ամբողջ աշխարհում ամենաշատ տարածված գինները իսպանականն են, արգենտինական կամ չիլիական, հայկական գինները իմ կարծիքով ոչ մի բանով չեն զիջում արտասահմանյան գիններին, ու ոչ որակապես, ոչ էլ ես իմ չգիտեմ, ամեն ձևի իրանք լավն են հայկական գինները, ընդամենը պիտի լավ գինի գտնեն։ Իսկ որ տեսակներից եք օգտվում, Դիտրոջան։ Մենակ Արենի են օգտագործում, կարմիր գինների մեջ, սպիտակ գինու մեջ, կարմիր ու վարդագույն գինների մեջ օգտագործում ենք Արենին բացառապես ու բացառապես այս տարածքի։ Բանը սպիտակ գինու մեջ օգտագործում ենք արջին ու մսխալին, էլի այս տարածքի, միայն այս տարածքի։ Իսկ ինչի՞ չեք օգտվում, ենթադրենք Արագածոտի մարզի Արենի տեսակի խաղը, ինչի՞ դեր Արենի չի։ Արենին ինքը, Արենի տեսակի խաղը ինքը այդ տեսակով ոնց որ մեր արտադրանքի մեջ մեզ է հետաքրում, աճում ամենակ այս տարածքում։ Ամենաշատ այգիներ այս Աղավնաձոր գյուղում են գտնվում, Աղավնաձորը ստեղից շատ հեռու չի, իրանց մոտ տարեկան դրնում է միջև 5000 տոննա Արենի տեսակի խաղող ամենում։ Մեր գյուղը արգոյ թե կուսարեն անուն Արենի է, բայց մենք խողերը մեր գյուղում կոնկրետ քիչ է, դրա համար հիմնական մասը ընդեղ աճում, մեր գյուղից էլ է բարում, մեր այգիները մեր գյուղում է։
այս բանը որ առնելու են լինում կամ որի ֆորցաները հիմնականում առնում են առաջ։ Չէ, իսկ առանցան դաշտավա եւ արագացածում առնում ամենի տեսակը, միգուցե որը։ Ինքը համը չէ, ինքը քաղցրությունը, վերքատվությունը այնտեղ ավելի բարձր է բաբշե։ Առանցան դաշտում օրինակ Արենին ամենաթանկ բաբշե տեխնիկական սորտն է, խաղողի ամենաթանկ տեխնիկական, տեխնիկական ասածը որ օգտագործվում է բանի մեջ, արտադրության մեջ։ Կիսաքաղցր գինին ստանում ենք բնական ճանապարհով։ Մեր կիսաքաղցր գինին կոնկրետ քաղցր խաղողը օգտագործում իր մեջ, իրան չենք թողում սառեցնելու հիմնականում սառեցման միջոցով, իրան չենք թողում լրիվ դառնանա։ Գինին, որ խմորվում է, լրիվ դառնանում է, այսինքն մաճարից հետո, որտեղ շատ քաղցր է մաճարը, մաճարից հետո դառնում է լրիվ դառը գինի, այդ մաճարը վիճակում, որ մի քիչ էլ ավելի դեպի գինի, մաճարից գինի, այդ ընթացքում իրան կանգնացնում ենք այդ խմորման պրոցեսը կանգնացնում։ Սառեցման միջոցով խալաձևի բանում ենք, ջրի սառեցումը կանգնացնում, բայց կիսաքաղցր գինին չենք հնացնում դիտով։ Կիսաքաղցր գինին մաքսիմում մեր մոտ լինում է 2-2.5 տարեկան գինի։ Մենք արտադրում ենք, չհնացնել։ Մնում է կամ ինքը դառնանում է 3 տարուց ավել։ Այսինքն խմորումը շարունակվում է տակավի մեջ։ Հա, 3 տարի հետո ինքը կամ դառնանա կամ փչանա ինքը, այնպես ավել չենք բանում։ Դրան մենք Ջեջան ենք ասում, մեր գյուղի բարբարով Ջեջան։ Ինքը բարակ, ինքը բանա, տենակ ոչ խոտը լինի ինքը, բայց ինքը բանա, փայտի մատերիալ է, էլի։ Բամբուկի, բամբուկի տեսակ։ Էս էլ, որ ինքը այս արանջները մի քիչ մեծանում է, սկսում է թողել։ Մցնում ենք այնտեղ, հետո ջուր ենք լցնում մեջը, էս փայտը, էս ինքը ուռում է ու արդեն այդ ծակը փակում է, գինի չի թողում, էլի։ Այդտեղ տենում եք, էս խմորման չաներն է։ Խաղողը ջարդած խաղողը լցվում է սրանց մեջ, միջև շաբաթից, միջև 10 օր, նայած եղանակային պայմաններին, մնում է դրա մեջ ու ինքը խմորվում է։ Հիմա իրանց մեջ սաղի մեջ ջուր է լցրած։ Ջուրը լցնում ենք միջև սեզոնի սկսելը, որ իրանք հետո գինին բաց չթողեն, էլի։ Հիմա իրանք մեջ սաղի մեջ ջուրը լցրած է, խաղողի հետ բանի մթերման սեզոնը սկսեցինք, ջուրը թափելու ենք, արդեն մեջը ջարդած խաղողը լցնենք։ Այն սարքերը, որ տենում եք, այն սարքերը խաղողի ջարդից սարքերն են։ Այնի խաղողը հատիկները խաղողի ճանչի ազատում է։ Այսինքն ճանչ առանձին առանում, խաղողի հատիկները առանձին ու ջարդում է։ Բանը որ ասեմ, նախոսով լցնում ենք սրանց մեջ, սրանց մեջ խմորվում է։ Խմորումից հետո արդեն լցվում է այդ բաների մեջ, ծովի հազմացում, մամալերով մամալերով։ Էմալապակ բաներն են։ Ոչ կեքեն իրաց մեջ նստված կա տալի սկզբնական հատվածում, հետո վերևից արդեն գինին կներեք չես բան ֆիլտր, արդեն լցվում է ներքևի կարկավները կամ բաների մեջ։